21-րդ դարը դարձավ ինֆորմացիայի և կապի հեղափոխության ժամանակաշրջան։ Ու չնայած փոխանցման ուղիների բազմազանությանը ինֆորմացիայի տարածման հիմնական աղբյուրը մնում են ԶԼՄ-ները։ ԶԼՄ-ները ստեղծում ու տարածում են գաղափարներ, նորություններ ու վերլուծություններ։ Աշխարհում ամենահին լրատվական գործակալությունը Associated Press-ն է։ Այն հիմնվեց 1846 թվականին Նյու Յորքում, որպես շահույթ չհետապնդող գործակալություն։ Associated Press-ի ստեղծած ավանդույթները շարունակեցին Reuters-ն ու France Press-ը։ France Press-ը համարվում է աշխարհում տեղեկատվության ամենավստահելի աղբյուրը։ Այդ կոչումը պահելու համար գործակալությունում աշխատում են շուրջ 2260 աշխատակից։ Գործակալությունն ունի 80 թղթակից և 200 բյուրո աշխարհի 165 երկրներում։ France Press-ը լուսաբանում է աշխարհը 24 ժամ 6 լեզուներով։ ՝ 1896 թվականին ստեղծվեց ներկայումս ամենաընթերցվող թերթը՝ Daily Mail-ը։ Թերթն ամեն օր տպագրվում է 1.800.000 օրինակով, թերթի ընթերցողների 50%-ից ավելին կանայք են։ Աշխարհում ամենահասանելի տեղեկատվության աղբյուրը Reuters-ն է։ Այն գործում է 1851 թվականից և տեղեկատվություն է սփռում աշխարհի 20 լեզուներով։ Deutsche Welle-ն, գերմանական ալիքն այսօր ամենախոշոր լրատվական գործակալությունն է, որը տեղեկատվություն է տարածում միջազգային 5 հեռուստաալիքով, 8 ռադիոկայանների, 30 ինտերնետ կայքերի ու շուրջ 10 YouTube-յան ալիքների միջոցով։ Գերմանական ալիքի մասին տեղեկատվությունը փոխվում է ամեն օր, քանի որ այն նաև համարվում է ամենակայուն զարգացում ունեցող գործակալություններից մեկն ամբողջ աշխարհում։